Mr. Line, Amov Jur, Patmakanah Puritz. Ավելի են շատ ացել, հա, ձեզ ևս հարցակրություն կանչեցին, որպես վկայի դեր ևս կրնության կոչի համար, եթե չեմ սխալվում, էլի վերջերս դեպքերը լինում, այս նաև կալանավորումների հետ կապած, նաև ալավիրդյուն դեպքերը, ինչ-որ ձևով կապում են, սրանք հնարավոր արտահերթ ընտրությունների հետ ինչ է կապված։ Եթե ճիշտ ասած արտահերթի հետ կապված տեղեկությունները ես մեկնաբանելու տրամաբանություն չեմ տեսնում, որովհետև ինչպես հայտնի է արդեն, դրա մասին խոսում են բոլորը, որ Հայաստանի ազգաբնակչության առնվազն 25%-ը, եթե ոչ ավելին, մտածում և արտահայտվում է սոցարցունների ժամանակ, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է։ Այդ պայմաններում արտահերթի գնալու կամ ինչ-որ նման քննարկումներ առհասարակ Փաշինյանի համար դա վերարտադրության միջոց է, ինքը չեմ կարող պատկերացնել դավաճանի հետ ընտրության բերկրանքը, 21 թվականին հանրապետականի դիրքորոշումը արտահերթի մասին մենք հնչեցրել ենք, ստիպված ենք մասնակցել, որպեսզի նաև այդ գործիքով օգնենք, հա, իշխանափոխության ու մեր դիրքորոշումը արտահերթների հետ կապված, Փաշինյանի կազմակերպած ընտրությունների հետ կապված չի փոխվել։ Մարդ, ով իր ներքին կուսակցական ընտրությունների ժամանակ կեղծիքները վերընտրություն կազմակերպում, ինչպես կարող է ընտրությունները արդար կազմակերպել, բայց չեմ կարծում, որ մենք հիմա դրա մասին պետք է խոսենք։ Դուք նշեցիք այդ հոտվածը, ես այդ հոտվածը կվերանվանեի արդեն հայրենասերների հոտված, որովհետև հենց այս դատարանի դալիճներից մեկում մահացավ, սպանվեց ռեժիմի կողմից ռեժիսոր Արմեն Գրիգորյանը։ Այդ է իրականությունը, Փաշինյանը ցանկացած հայրենասեր մարդու ուզում է տեսնել կամ ճաղերի հետևում, կամ մահացած, այդպես սպանեց 5000 մեր տղաներին, այդպես սպանեց Արմեն Գրիգորյանին, այդպես փորձում է ճաղերի հետևում պահել Արմենին Աշոտյան, Նարեկին Մալյան, Մամիկոնին Ասլանյան և շուրջ 50 այլ քաղբանտարկյալներին։ Հայը, հայրենասերը Փաշինյանի համար թշնամի է։ Սա այն ամենն է, ինչ անհրաժեշտ է իմանալ Փաշինյանի մասին, հետևություններ անել և գործել։ Շնորհակալություն։